շատ կարթ կլինեմ։ Դուրս եկավ, հա, պարոն Մանուկյանը, չի՞ միշտ բան ասում ու դուրս գալիս։ Գովելի ար պարոն Մանուկյանը, շատ լավ է, իրավունք ունի հարցումներ ա ուղարկում, բայց որ պարոն Մանուկյանը գար մասնակցեր 44-օրյա պատերազմի քնիչ անձնաժողովի նիստերին, ինձ թվում ա 5-րդ Շարասյանի հետ կապված լիքը հարցեր կփարատվեր իր մոտ, որտեվ կտեսներ այդ ամբողջ բանը, բուկետը։ Պարոն Սարգսյան, Հայկը իմ Արման Սարգսյան, Հայկը իմ լավ ընկերն է, ինքը չի նեղանա իմ հարցից, բայց ես ուղիղ ձեզ որպես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության փոխնախարարի ուզում հարց տալ։ Ես զգում եմ, ես ամբողջ ընթացքում, ոչ այսօր, էլի, երկար ամիսների արդեն եւի տարի կլինի, ես քննարկման արդյունքում ես զգում եմ պաշտպանության գերատեսչության անհաշտությունը օրենքի հետ։ Ինչի դուք ուղիղ դա չեք ասում, որ ես էլ որպես պատգամավոր կաշկանդված չլինեմ, որտեղ այո, Հայկը իմ լավ ընկերն է, երբևէ կոնֆլիկտ չեմ ունեցել, չեմ էլ կարա ունենամ, բայց Պլատոնն իմ ընկերն է, ճշմարտությունն ավելի թանկ է։ Ես զգում եմ, որ խնդիր կա, ես ներքուստ անհաշտ եմ, ես հասկանում եմ, որ սա դասալքության խնդիրներ կար առաջացնի, որ ամեն անգամ, երբ որ ներում ես միտքը առաջանում, որ այո, կարամ շրջանցեմ, էլի կարամ ներվեմ, ես անհաշտ եմ դրա հետ, ես տեսնում եմ դուք էլ եք անհաշտ, բայց դուք ուղիղ չեք ասում անհաշտությունը, ու ինձ որպես պատգամավորի դժվար իրավիճակում եք դնում, որտեվ եւ կառավարությունը չի ասում անհաշտ իր ուղիղ դիրքորոշումը, այս կողմից էլ ընկերնա, որը հիմնավորումներ ա բերում, բայց ես անձամբ անհաշտ եմ այս ամենի չի։ Իքին Պողոսյան ասեմ, որ պարոն Սարգսյանը բավականին լավ ընդգծեց, որ հարցերի շուրջ են անհաշտ, եւ որ հարցերի շուրջ են ոչ թե հաշտ, այլ այո, եւ խնդրեմ, ասեցինք, շնորհակալություն։ Ուրեմն մենք եւս ելնում ենք իրականությունից, այսինքն մի կողմից, եթե կա պաշտպանության նախարարություն, ով ամեն ինչ պետք է անի զորակոչի կազմակերպումը պատշաճ իրականացնելու, կամ շատ թվականակով մարդ զորակոչելու, եւ մյուս կողմից համաձայնում է հոգու խորքում, եթե նույնիսկ ունենք անհաշտություն որոշակի մեր պարտականությունների եւ փոփոխությունների հետ, բայց մենք եւս ելնում ենք իրականությունից։ Նույն տրամաբանությամբ մենք պետք է անհաշտենք յուրաքանչյուր այսպես համաներման որոշում կայացնելուց, բայց մենք հասկանում ենք, որ այդ ռեսուրսը արդեն իսկ գնացել է եւ հնարավորություն է պետք ընձեռել։ Հիմա մենք կոնկրետ անհաշտ ենք եւ ուղիղ ասում եմ, ինչի մասին ասել ենք նաեւ կառավարությունում նախարարական կոմիտեի ընթացքում, որ շեղում տեղի ունենա տարիքային եւ դա հնարավորություն ընձեռի մարդկանց խուսափել զինվորական ծառայությունից։ Այս փոփոխությունները մենք պատկերացնում ենք, որ նպաստելու են արդեն իսկ խուսափածներին որոշակի ձևով հնարավորություն տալ վերադառնալ հայրենիք եւ իրենց դումար ներդնել պետության կայացման գործում։ Անհաշտ ենք այս մասով եւ դրա համար եւս մեկ անգամ պարոն Սարգսյանը եւ մեր գործընկերներին խնդրում ենք, քանի որ առաջին ընթերցմամբ արդեն անցել է Լիակու Մարնիստով, երկրորդ ընթերցման շրջանակներում այդ հնարավորությունը տալ, որ շատ լավ այո, խնդրում։ Եվ անցած անգամ էլ ես հարցրեցի, ճիշտ ասած պարոն Սարգսյանը չպատասխանեց, ես եմ մեղավոր, հետո առանձին չեմ նորից ասել երևի, բայց այս օրենքը մինչև երբ է գործելու, դա շատ կարևոր է, մինչև երբ է օրենքը գործելու։ Օրինակ, հա, օրինակ 10 տարի հետո 27 տարեկան իմ տղան կարա գա ասի, ես 27 տարից լրացել եմ, չեմ ծառայել, այս օրենքով ուզում եմ ազատվել։ Այդ պարոն Աղազանել էր այդ հարցը տալիս։ Կներեք, այդ հարցը ես տվեցի հնարություն հիշեցնելու, բայց հասիատերը Արման Սարգսյանը չի, հասիատերը ձեր կողքն է։ Չի հասկացա, բայց պարոն Խնդրեմ պատասխանեք։ Մենք հենց որ ասում անհաշտ ենք, մեր խնդիրն է այն այն է, որպեսի օրենքը ընդունվելու պահին այն կիրառվի եւ վերաբերի 27 տարին լրացածին, որ ձեր զավակը կամ մեկ ուրիշի զավակը չսպասի իր 27 տարի լրանալուն եւ հնարավորությունից օգտվի, կարողանա։ Մենք ձեր զավակներին սպասումից կզրկենք, Տիկին Պողոսյան։ Շատ լավ։